Հրադադարի խախտումներն ավելացել են շփման գծի երկայնքով մեկ իրավիճակը ընդհանրացնում են Արցախի սահմանի հյուսիսային հատվածի պատասխանատուները։ Ադրբեջանցիները սովորաբար լռում են Արցախյան կողմից պատասխան ստանալուց հետո, փետրվարի 24-ին էլ այդպես էր։ Բավականին լավ դաս հասցվեց իրենց եւ կարծում եմ, որ իրենք արդեն հետագայում կմտածեն իրենց անելիքների համար։ Ապրիլյան պատերազմից հետո առաջին անգամ հակառակորդը նաեւ խաղաղ բնակավայր է թիրախավորել։ Փետրվարի 24-ին ականանետներից եւ հրետանուց ոչ միայն պաշտպանության բանակի դիրքերն են գնդակոծվել, այլև Թալիշը։ Մի քանի արկ գյուղի վրայով անցել, մի քանի արկ գյուղի մոտակայքում պայթել, հիմնականում դպրոցի մոտ։ Հակառակ դրան վերականգնողական աշխատանքը Թալիշում շարունակվել է, ցարտերը նահանջել են եւ շինարարությունն այստեղ մեծ թափ է առել։ Աշխատանքները ոնց ընթացել է, տենց էլ ընթանում է, այսինքն չի կանգնել։ Հիմա եղանակների տակհասման հետ ավելի ծավալը ավելի է շատանալու։ Շինարարական կազմակերպությունն էլ նախատեսվող ծավալին համապատասխան եւ տեխնիկա եւ աշխատակիցներ է բերել Թալիշ, այս պահին ունեցածը բավարարում է։ Հիմնական աշխատողները կազմում են 25-30 հոգի։ Հիմնական 80%-ը տեխնիկաներ են գտնում այստեղ, որպեսզի ավելի արագ ընթանա շինարարությունը։ Այստեղ սաղավարտները պարտադիր են, բայց ոչ թե զինվորական, այլ շինարարական։ Անգամ սահմանի հարևանությամբ պետք է հետևել շինարարության անվտանգության կանոններին։ Աշխատանքը ժամանակավորապես ընդհատվում է միայն այն ժամանակ, երբ սահմանի մյուս կողմից սկսվում են կրակոցները։ Կյանքը բնականոն հունով է ընթանում նաև Թալիշից ոչ հեռու գտնվող Մատաղիս գյուղում։ Ապրիլյան պատերազմի օրերին ադրբեջանական հրթիռների հարվածներից նաև այս դպրոցներ վնասվել, արդեն նորոգել են։ Բաքում խաղացող երեխաների ծիծաղը ցրում է տհաճ հիշողությունները։ Պատերազմի հուշերը թարմացան 3, երբ հակառակորդը շփման գծում նաև ակտիվորեն հրետանին կիրառեց։ 3 առավոտվանից Մատաղիսում անընդհատ ռմբակոծության ձայները լսվում էին, որոնք գալիս էին սահմանից։ Ճիշտ է, գյուղի վրա ոչ մի արկ չի եկել, եւ մենք շարունակել ենք մեր առօրյա կյանքը։ Դպրոցի տնօրենը վստահեցնում է, որ երեկել այսօր էլ դասերը ըստ դասացուցակի են ընթացել, իսկ բացակա աշակերտների թիվը սովորականից շատ չէ։ Ոչ մի փոփոխություն չկա, դասերը նորմալ շարունակվել են, աշակերտները նորմալ այսօր էլ հաճախել են դասի։ Շարունակվում է նաև պատերազմից տուժած գյուղի բարեկարգումը, ճանապարհները նորոգվել են, վնասված առանձնատները վերակառուցվել, այժմ արտաքին լուսավորություն են անցկացնում։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, ժամը լրատվական